Անել ենք 38 մմ չափով ձկնորսական ցանց, որի մեջ եղել է ձեզ չափի ձուկ։ 24 գրամի հատվածում դրի։ Օգոստոսի 9-ից Սևանալճում հատուկ հերթապահություն է իրականացվում։ Սևան ազգային պարկի հերթապահության բաժինը, ոստիկանությունն ու բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը համատեղ հատուկ միջոցառումներ են իրականացնում մանրածկան ապօրինի որսով զբաղվողների ցանցերը լճից դուրս բերելու և ոչնչացնելու ուղղությամբ։ 3 ուրեմն մեր պահպանության բաժինը տեսչական մարմինը և ոստիկանության հետ համատեղ ուժերով կատարել են միջոցառում, որի արդյունքում հայտնաբերվել է 14 հատ ցանց մանրածկան, որը տարել ենք մեր պահեստ, ոչնչացրվել է։ Հատուկ հերթապահության համար միակ խոչընդոտը ալեկոծությունն է, որոշ ժամերի նավարկելը վտանգավոր է դառնում։ Ալիքը չեն կարողանում աշխատանքներ կատարել, բայց եթե բանը որոշակի ժամանակ հետո, որ ալիքը վերանա, նավը նորից դուրս կգա իր աշխատանքին, կգնա դեպի նորատուսի կողմ ու նորից մեր աշխատանքները կկատարեն։ Թեև հատուկ հերթապահության համար 3 օր է սահմանվել, օգոստոսի 9-ից 11-ը, սակայն միջոցառումները կարող են ևս մի քանի օր պահանջել, չթույլատրվող չափերով որսացանցերն ամբողջությամբ դուրս բերելու համար։ 40-ից ներքև սետկաները, որը լինում է 38, 34, 36, դուք ինքները տականատես եղաք, ձեր ներկայությամբ հանեցին լճից 2 սետկա, որոնք 36 և 38 միլիներ էին, որը չի թույլատրվում, արդյունակրթական ձկնորությունը թույլատրվում է 40 միլիից ոչ ներքև։ Ապօրինի ձկնորսության առավել ևս մանրածկան որսացողների դեմ անզիջում պայքար ենք մենք մղելու և ամեն ինչ անելու ենք, որպեսզի անօրինական գործողություններ չտարվեն։ Հանդիպումներ են եղել, բացատրական աշխատանքներ ենք տարել, իրազեկվել են, որպեսզի նման քայլերի չգնան, մանրաձուկ չորսեն։ Այնուամենայնիվ տեսնում եք, որ կան նման դեպքեր, իսկ մենք աշխատում ենք բացառենք։ Հատուկ հերթապահություն իրականացվում է Սևանալճում արդյունագործական ձկնորսության որսաշրջանի ավարտին ընդառաջ։ Սեպտեմբերի 1-ից որսաշրջանի երկրորդ փուլն ավարտվում է։ Նորի մեկնարկը որոշելու է կառավարությունը։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։